Himmel, das hat Prosit reingt. Halt auf mal sa. Da haben wir. Ja, da. Kuzum ist da kein Tasa Kakan Gorzic. Mir kam ich das hin. Halt auf mal sa. Chi da hat velo. Warum muss ein Jam geht, warum sonst hat sa. Es sagt Patrona. Es sagt da den Patzen. Warum muss auf Kanen. Halt auf mal sa. Es kommt die Dast. Mischiki hat kein Prosit reina. Kakan Gorzic haben das gega. Pergic. Es mir am Jordan Kasim Fontes, Kulturakan Martha, et chenasi Kulturakan Bozitaya. Himal der Aktor Masantesa Chesuron Cherav, Tetel Cherav, Armatatoyan Cherav, en Cherav, Himasan Ksamedam. Serge Robic Bozitare, Chaskatsan, wo Umel Dukzek, Werf, Sparvatsen, Sparvats, Cancel. Ulemen. Ներս հրավիրեք սաղին կանչել եմ լրագրողներին, իշկան լրագրող կա, ներս հրավիրեք դրանց, կսա մի վարկյան, ուրեմն հարգաժան լրագրողներ, ես մի անգամ չէ, երկու անգամ չէ, հազար անգամ ասել եմ, կամ լավ պատրաստվեք հարց տալուց առաջ, կամ եթե պիտի հարցը տակ և դրա այդ կապված վախենակ, ուրեմ են մի տվեք, հիմա ասեմ ինչի մասինը գնեմ խոսք, գրզո ոտքի։ Եկեք միասին մի պալսենք, հետո ասնենք առաջ։ Ես ես կավելասնեմ գնացեք մոնտեկարո մանեկ։ Չի ձեր գումարները ուղղակի հա։ Իմ գումարները չի։ Այս աղքատության ֆոնին միայն իշխանավորներն են կարողանում շրջագայել ժողովուրդը, որվա հացի խնդիր է մի կերպ լուծում, սա է խնդիրը պանսուկ ես։ Դուք ես ինչ որ խոսում եք երիտասարդ լինելով, դուք իրավունություն եք ես երկրում ապրեք, սա շուկայական երկիրը, դուք խոսում եք, չէ, դուք պետք է Սիրիայում ապրեիք, որը շատ ծանր վիճակում է, դուք պետք է ապրեք Հյուսիսային Կորեայում, այդ դուք, որտեղ մարդը պետք է գեմ, չէ, ոչ թե անիծում եմ, այդ ձեր նման մարդը, այդ կարգի ուղեղ ունեցող, այդ կարգի մտածելակերպ ունեցող մարդը իրավունքի մի երկրում ապրի, որը 30 տարի շուկայականով է, լսում եք, ոչ, ես հիմա ձեզ կասեմ, որ որպես ձեր հարցի պատասխան, կասեմ կհանեն Երևան քաղաքից ինչքան մարդա ինքնաթիռով գնումնից, որտեղ Մոնտեկարլոն չունի օդանավակայան, կանը չունի, ձեզ կբերեն այդ Հայաստանի Հանրապետությունից այդ ուղություններով գնացող ինչքան մարդա գնում, հետո ես ձեզ հետ կխոսեմ։ Ես հունի չեմ դուրս գալի, այդ մտածելակերպը, երբ որ դուք ձեր նմանները սկսում են ամբողջ աշխարհը նույն Մոնակոյում գեներացնող մարդիկ են, որոնք միլիարդների շրջանառություն են տալի, որոնք հազարավոր ընտանիքների աշխատավարձ են ապահովում, որոնք այդ երկրների բյուջեի X% են ապահովում, այդ մարդիկ են պահում այդ քաղաքի երկրները, դուք սովետական մտքերի փառապանց պահողն եք, դուք եւ ձեր նման լրագրողները, ինչ է նշանակում մարդ այսօր եկամուտ ունի, ուզում է կարա գնա տիեզեր, մարդու եկամուտից է կախված, մարդը պետք է 24 ժամ աշխատի, եկամուտ ստեցի, հավելյալ արժեք ստեցի, աղքատությունը դուք աղքատեք ձեր մտքով, ձեր ուղեղով, ձեր հարցերով, աղքատը պես չի լինում, աղքատ, ես ես կավելացնեմ, գնացեք Մոնտեկարլո մանեկից, դա։ Ուրեմն ես որոշեցի լրագրողի փոխարեն պատասխանել գրզո բոզիտողը, ես քո մասին կարծիք կազմել եմ 1995 թվականին, երբ որ քո ախրանան եկավ սրտաբանական ինստիտուտ Զեյթուն և այդ օրը հերթապահություն տանող բժիշկ Սողոմոն Իգնատովիչը, ես և եթե չեմ սխալվում այդ աղջկա անունը, չեմ հիշում այդ աղջկա անունը, իրեքով եկանք քո տուն, դու սրտի պրիստուպ ունեիր
Ես այն մտա քոտուն, ես չհասկացա, սա ինչ ձևիտ ունա, մի քանի հարկ բնակելի շենքի նման չես հասկանում, սեփականա, պետականա, եւալը, լիքը կնանի, ովա կնի գդ, ովա ամեն լվացող, ովա քոց, ես այդքանը չհասկացա, դիմավորեց, տեսա հորդ խալաթով Ալբերտին, եթե չեմ սխալվում, լիֆտեր հելանք, մտանք, երկար միջանց կա, սենյակները դելված փռած, այդ հարեմը նստած, եկանք, դուրը բացին, ննջարան էր, դու պարկած էր, ասես միանգամից կրավատի վրա, տեսա քո նման բոզի տղուն, բերեցին կարդիոգրամա դեսդեն, ու ընդեղ Սողոմոն Իգնատովիչ ասում է, թե մի նյարդայնացեք, ձեզ չի կարելի բան, դու դրա մեր մոտ սկսեցիր ամենավերջին ստոր ձևով վերաբերվել քո ստրուկների նկատմամբ, դրանք աշխատողներ չէին, դրանք ստրուկներ էին, խփելով պարկած տեղը, այդ մարդը ինչ-որ բան էր քեզ էր ծածկում, ինչ էր անում, խփելով այդ մարդու ճակատին, այդ սենց բոզի տղեկի վրա եմ ես ներվայնանում, ու այդ մարդը ձեն չէր անում, ես այդտեղ հասկացա, թե դու ինչ ղախպի տղա ես, ու աստված էի կանչել, որ ինֆակտ խփացնի, այնը չի լավ, ուրեմն լսի, այ բոզի տղա, այդ որ նախ դու խոսում ես Մոնակո դես դենը տենց մարդիկ են գալի եւ նախ այդ տեսանյութը որ գցել են քո Մոնակոյի, այդտեղ ցույց են տալի տարբեր մարդկանց, մեծահարուստների, Bentley, Mentley, Rolls-Royce, Carrescalող, որ գալի իշնում են, ուրեմն այդ մարդիկ որ իշնում են մեքենաներից, այդ շվեցարային պարկովշիկա ինչա որ դուրը բացում է այդ Bentley-ների ու Rolls-Royce-ների, նրանք որ դուրս են գալի մեքենայից, կամ ձեռով են բարևում, կամ գլխով են բարևում, կամ ժպտում են, այսինքն ունեն էթիկա ու էսթետիկա, բայց քո նման հաստավոր բոզի տղենա որ դուրս գալեմ ես, դուսքի չես նայում այդ դուրը բռնողի դեմքին, բայց դու քեզ թվում ա թե դու լուրջ մարդ ես, այտենց Մոնակո եկել ես ու քեզնից մի խրս ես ներկայացնում, լրագրողին էլ ասում ես սովետական մտածելակերպ, սովետը երբ որ կինո ռասիան սարքում էր, որը որ դու զավթիր բոզի տղա, սովետական միության ղեկավար կազմի մտքի այն 1/10-րդական մասով չէր կարող անցնել, որ կինո ռասիան կարող է գա մի օր, ոմն մի հայ բոզի տղա հլի ու դա սեփականաշնորի, սովետական միության ժամանակ քո նման ղախպի տղեկը մականցակը 10 թումանով են առել, այսօր դու ասում ես սովետական մտ, ու ուզում ես ասես ինչ որ ձեռք ես բերել 24 ժամյա աշխատանքով է ձեռք բերել այ բոզի տղա, գնահուր բաների Լևոն Տեր Պետրոսյանի այդ կենթանի մեռելի խեռի ծերին Վանոյի հետ միասին, որ բաժանախ դարակ Վանոյով դարար Իսան, գրփելով, թալանելով, հարկեր չվճարելով եւ այլն, այդ կոնյակը, սիրունի կոնյակը, որ քո շենքի տակը փագում եք, այդ նորմալ հարկային գործնեության ծավալման արդյունքում այդ կեղծ խմիչքները, այդ ալարաղած, մանարաղած շենքեր, բանկեր, մանկեր, որ վեկալը դրել եք, այդ աշխատասիրության արդյունքում ա եղել, լսի Պորնիկի ծնունդ, ամեն մարդու մեջ չկա այդ առևտրականի գենը, այդ բոշի գենը, դա բոշի գենա, ստիտարեն ընդեցախեն, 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 դա իմ մեջ չկա, մեկը ես, իմ մեջ առևտրականի հոգեբանություն չկա, ես չեմ կարող գնամ 20 դրամով նասկի առնեմ, բերեմ 30 դրամով ծախեմ, քցեմ, հարկերը, դա իմը չէ, երբեք չեմ զբաղվել առևտրով, ես չեմ վիրավորում, ոչ մի բան չեմ ուզում անեմ նորմալ առևտրականներին, բայց այդ գենը իմ մեջ չկա, իմ մեջ չկա պետությանը ծառայելու, զինվորականի, սպայի, դիկտատորի, սադիստի, ինչ ուզում եք անում դրեք, պետական երկիր պահողի գեն, ուրեմն ամենայն հավանականությամբ իմ մեջ գերակշռումնա կամ արաբների արունը կամ հռոմեացիների, որովհետև հայի մեջ մտած է եղել այդ առևտրականի, դաժե Օսմանյան կայսրությունում, այ առևտրականի չարչու ֆենոմենը, շատ քիչ հայ լուրջ մարդիկ, որոնք որ այսպես ասած նախ ճարտարապետ, ոնց օրինակ են Ստամբուլի Թոփքապի դվարեցը հայ ճարտարապետա, այդպես մարդիկ քիչ են եղել, հիմնականում այդ լղլղչի մարդիկ են քո նման, որ մենակ փող, ինչ պետություն, ինչ է, դու ես օրեկել ես խոսում ես պետականությունից, քո սարոտ
բոզի տղային աղբերդ, որ մարդ խփեց, դրա փոխարեն նստավ Չարբախցի Արտուշ ացականը ցուլ։ Այդ ու ցուլը սպանեց ԿԳԲ-ի շնիկին ու մի տարի անգամ չդատվավ։ Այդ ինչով, այդ քո միջավայր, մրոք մարդ սպանելով, գետը գցելով, բռնաբարելով, այդ բարոյականության արժեքներից ես խոսում, այդ մտավորականությունից ես խոսում, մարդկանց ուղեղում աղքատության մաս, այդ Նիկոլ Բոզի տղու բառերն է սկսկնում այ Բոզի տղա։ Այդ ինչ, այդ ինչով է, բա այդ հայրենասիրությունից դարձված ես կույս աղջկեքի մալալետ կա բերեմ մոտը, դոփում ճամփու դնեմ, դոփում ճամփու դնեմ։ Հələ 94-ին ես բժշկական ուսումնարանի ուսանող էի Էրեբունի, դրա մասին խոսվում էր, որ քո Բոզի տղեկը գալամ ցելկա էին մանգալամ Էրեբունի հիվանդանոցում ու բժշկական քոլեջի պատերի տակ, որ բերեին դոմփեր։ Մի հատ էլ ագարկի մեր կուրսից բերեցին, մեծամորց էր, աունը չեմ ուզում տամ, քոնման ղախպի տղեն շինեց փոխ Ուսման վարձը սաղ վեկալավ վրա, այդ ցելկի ջուր խմող, սովետական մտացելակ, սովետը մորած քունի, սովետը որ չլներ, այդ կինո ռասիան դու ոչ էր վեր, այդ բժնի մժնի, 2008-ը տվին գագո, ուխ, գագիկ, Ծառուկյանը քեզ փախցրեց Դուբայ, Դուբայից էլ Գերմանիա, որ չբռնեին, ծսնեին Սերժեն, նեմեց ռուբով, ախր Նեմեցը գերմանական պորնո ինդուստրիայի տաղավարներից մեկում քեզի առանց տրուցիկ ծսնի ու նկարահանի քցեն նայեն տենան զարմանան, որ միշտ մա այդ նոյ մոյ սրանից նրանից բժնի մժնի, այ գազիրովնի Բոզի տղա, դու հիմա հել եկել ես խոսում ես ուղեղությունը ձեր ակատությունը ձեր այդ ուղեղումը, հասի չխոսամ չելավարա, հասի չխոսամ։ Ու մի հատ էլ խելքով մարդ տակա կոմենտարի է գրել, ճիշտ ասեմ Վարդան Ղուկասյանը, սենց տենին պիտի գնդակահարել, այո պիտի գնդակահարել։ Ու սենցներն են գնդակահարվել, հարգելի աշակերտներ, հարգելի ուսանողներ, ով որ ձեզ պատմում է, բացատրում է, որ Իոսիֆ Ստալինը տարել է հազարավոր մարդկանց ամեղ տեղը կոտորել է, ասա սուտ ես ասեմ Բոզի տղա, ամեղ մարդ չի կոտորվել։ Սենսները մտել են վրագի նարոդա ազգի թշնամին, ու այո տարվե կոտորվել, այս սենսներն են կոտորվել, սենս մտածելակերպով կուլակի առևտրականի լղլղչու գրփող չրփողի բուրժուազիայի մտքով առաջնորդող մարդկանց են տարել ու կոտորել և քիչ են արել։ Այ հիմա հասկանում եք ովքեր են ազգի թշնամիները, այս հս Բոզի տղեկը, ոչ հարկ են տալի, ոչ տուրք են տալի, ոչ աշխատող հետ վերաբերվել գիտեն, մարդուն օգտագործում են ստրուկի նման, մինչև են վերջի առողջության մերը անիծելով ու հանը կցում են դուրս, աշխատանքին են թվում մինչև 25 տարեկան բարետես արտակինով հավաքարար, ու մեկը չի ասում աշխատանքի տերություն Բոզի տղեն կանչի այդ գործատուին, ասել հլալի տեղ աղբի տղա, դու հավաքարար ես, ընդ որտե պորնո աստղ, ես ի՞նչ տարիքային սահմանափակում ա, մինչև 25 տարի, այդ հավաքարարին բերվեց, որ տարածքդ մաքրի, թե քեզի ծսցնի, չկա պետության մարդ հասարակեց ու այս բանվոր դասակարգեց տգետ գյուղացիակ, այս սովետի ժամանակվա բանվորը հիմիկվա պրոֆեսորն ա, ու ես քանի դուք ասես Բոզի տղեկը գնում են ջերմուկ, գրկաբաց դիմա ասում է՝ տուալետը 500 դրամ նորմալ է, թողան 500 դրամ վճարեն, քաքեն ծրը, դու լ նայ վարչապետը գնացել է խոսում է տուալետի գնից, եղնիկի կողը, եղնիկի կողը ագարկա կնկածածածնեն, ինքը ուզում է համեմատի Եվրոպայի ցիվիլ պետություն գնահատող, հարգող, ոչ թե այլ եվրոպական երկրները եւ ամերիկան ստիպում են բիզնեսմենին, ասում են կծսնեմ, եթե դու պետությունից կոպեկ գողացար, մորը դլոն ձեռը կտամ։ Եվ այդ բիզնեսմենը, որը որ այսօր դարել է միլիարդատեր, ինքը չի խուսափի հարկերից, ինքը իրավունք չունի իր աշխատողին նախատեսված ժամանակից ավել աշխատասնի, աշխատողը կարա գնա պրոֆմիություն վրեն գրի, որ 8 ժամվա տեղից աշխատացել են 8 ժամ 30 րոպե, եւ գործատուի մամայի արգանդը շոգ-շոգա Բրանդենբուրգյան դարպասների վրա կամ Նյու Յորքի կամրջի։ Ձեզ չթվա թե այսօրվա կապիտալիզմը ինչ-որ մի ձև ավելի բան ա,
Լոյալ ասեց բոզի տղեկի նկատմամբ։ Մեքենայից իջ նմա դրա հաստ որը, դրա կեցվածքը, լրիվ են Միշիկի նման, լրիվ Սերժի են բոզի տղա իտալուհու պեսու նման, են էլ տենց իջավ։ Որ եկավ մտավ են վետ է Գասպարյան Վովայի մոտ, վերևից նայում են, վարոտերը բացան, ավտոքնիքը մտան, ախրաննիքը, լեքսուզնիքը, այմ արտասում մեզ ումո։ Մեկ էլ բացում են դուրը, պաուզա, դեմից մի հատ ոտ, հետո մի հատ ուրիշ ոտ, հետո հելնա մի հատ գլուխ, երկաշարտ, ասիդորադուն կամ բոզի տղա, ու մտնամաշենք, արոսում եմ հույսիտ։ Հետաքրքրությունից դրթված լուսամուտի մոտից տեղափոխվա դրանոթ, ասենք դրա մեզ ով անցնեմ այս պոդիումով, այս քարմիր խալով։ Ես ուրում եմ Միշիկ տեսե, մեկը տենամ քայլող սեռական շրթեր, եկավ Իանիս Դավոլի ոչ աջ, ոչ մեկի ոչ բարեց ձեզ, ոչ հաջողություն, ոչ ախրանիքին, ոչ միլիցեքին, գրգմ փնդե։ Յաուզյունու։ Եթե մեն դուրը բացամ ասում եմ Ռոմանես Գյոթով իր, արասում են արշակը թպրտալով է կաբա, Սերժի պես է նա, սիլրիվ դլլու, ու դու խոտը պրել է ամբող, նույն ձևով, առած մարդկանց դեմքին նայելու, ծայր բլած, ովա Խաչատուր Սուքյասյան բոզիս տղեն, ու հիմա խոսում աս մաղքատությունը ձեր ուղեղները մա, իրոք, բայց սպայակազմը, այդ զինվորականները, այդ արտարադատության նախարարության կլուշնիկները, աշխատապետական ծառայող, լավ, սպան, ուրիշ մարդկանց մասին չեմ խոսում, պետական ծառայողները, բա ի՞նչ են կարում այդ Մոնակո, Մոնակոյում մամատ կունեն, ինչքան պետական ծառայողական անգամ ներողություն, այդ աղքատությունը մեր ուղևում, հա՞, 230,000, 120,000 դրամ, 130,000 դրամ աշխատավարձ ես տալի պայմանագրային զինծառայողին, գումար չունես, որ դեռ քո նման բոզի տղեն հարկերը չի վճարեմ, այդ աղքատությունն իա ուղեղում, հա՞, տղեն 44-րդ պատերազմի ժամանակ ուր էր բոզի տղա, հա՞, ու ես լրագրողը, եթե չեք կարողանում ծածացնեք, ուրեմն այդ հարցը մի տվեք, ինգեր լրագրող։ Եվ թուլ միտը, ասենց եթե նախկիների ժամանակ խոսա, իմ այն Նիկոլ բոզի տղեն հել է յանջը, հել է բանջղել է, չէ, ուզում էլ ասեն ինկը ընդիմությունա, բա Նիկոլ բալեքի ծսնեն սաղ լրագրողները, բա հիմա խիչ ես հլնում ասես, ես չի ձևեց խոսում լրագրող, քո կոլեգան է, փոխտամ է Թասմոնակը, ես քո տուն ու տեղը չծծսնեմ, քո այդ 4 հարգանի, 6 հարգանի շենքը չքանդեմ, ես բոզի տղա եմ, լսար գրզում, տրուսիկը սկոխելու եմ բենիտ մեջ ղախպի տղա, ու կեզ սոստամ ինչա նշանակամ սովետ, երնեք ես տալու ԵՆԿՎԴ-ի պատվալին, երնեք, դրա քալվածքը, դրա իշնելու ձևը, Ռոյս-Ռոյս, էլի մթոմ տեսեք, ում հաշվին, պետ պապանվոր դասակարգի ժողովրդի։ Են Իլոն Մասկին նայմ ես, չես կարեմ հասկնաս, ովա։ Ցուքենբերգին նայմ ես, սրանից հետ վատ, միաս ես Մայկայա հակը, եսկի չես էլ ասի ես, որ ես մարդը ցուքի, միլիարդատերա է։ Կամ են մի բոզի տղեն։ Կայնիք։ Հուրավ։ Որ մի հատ մեկն ու մեկը չկա, հիմա ես հարցը, ես բոզի տղում տա։ Ախկին վարչապետ Արամ Սարգսյանը Սյունիքում խոսում է հայ-ռուսական ռազմական համագործակցության։ Նորից եմ դնեմ նախկին վարչապետ Արամ Սարգսյանը, Վազգենի քուր, եկեք լսենք ինչ ասում, ամեկ պլուս։ Վարչապետ Արամ Սարգսյանը Սյունիքում խոսում է հայ-ռուսական ռազմական համագործակցության կարևորությունից, ինքը լսել անգամ չի ուզում կոմպլեմենտար քաղաքականության մասին, մենք պետք է լինենք ԱՊՀ կոլեկտիվ անվտանգության խորհրդի հետ։ Մեր հայ-ռուսական սահմանը 50% ռուսական բանակտականն է։ Վերջինը չի կարող ասել, այնպես բան ասել, դե վերցնում ենք մեր բանակը դուրս կարեք բանակ։ Ինչո՞վ է պահելու։ Մենք այսօր մեր ադրբեջանական սահմանները պահելու արդեն խնդիր ունենք զինվորականի առումով, ընդ էլ ինչո՞վ է պահելու։
Բա հիմա մեկնում մեկը, այսօր Վազգենի քվորը հրավիրում ենք ստուդիաներ, ռասկրուտկա եք անում, մտոմ Եվրոպա մեդալ, բա այսօր մեկնում մեկը չի ուզում հարց տա, Վազգենի քուր, դու քո վարչապետ եղած ժամանակ, ասում էիր, մենք ոչ կարանք ռուսին հանենք դուրս, մեր մեղրի սահմանը ռուսն ապահամ, հայ-թուրքական սահմանը ռուսն ապահամ, մենք զինվորականի խնդիր ունենք, այսօր չունես, զինվորականի խնդիր, հա՞, բայց ինչ ոնց ստացա, որ սենց յարի ռուսա հպատա քաղաքական գործի, չէ, այսօր դրուկ ու դե գրում, ասում ռուսա մեղավոր, մասիվում բանը կոյուղաջերը գմփը մեթը մեն ռուսա մեղավոր, հա՞, ինչ հիմա պատճառը, ինչ եք ժողովրդին դնում էշի տեղ, այ բոզի տղեք, հա՞, Նիկոլ Փաշինյան ղախպի տղեն հետ չի կանչում իր ստորագրությունը նոյեմբերի 9-ի պայմանագրից։ Ասում եմ Միջանսկը պիտի տանք։ Լավ, Միջանսկը տալիս ես։ Վիզ դու դրա համար ես եկե, որ Միջանսկ տաս Ադրբեջանին, որ կապնվի Նախիջևանի հետ։ Դու Ադրբեջանից պարտք ու պահանջ չունես։ Դու քիչ ես ասեմ, Ադրբեջան Միջանսկը տալիս են գերիներից պիտի 10 150,000 Արցախահայ, որ դարավ անտուն, անոթի, անլոթի, պիտի վերադառնան Արցախ, իրանց տներում ապրեն։ Ես եկա մտա ատեասի Արցախը Հայաստանը ուրեմ, Արցախի մոր դլոն տվի ձեռը։ Ոչ, պահանջա ներկայացնեմ Ալիևին։ Դու չի ասում, ես մի անգամ չլսա, որ ասի, որ մենք միջանց, լավ, միջանց կտալիս ենք, բայց գերիների ստուր, կոխեմ գերի, ու գերիների ծնողները ձեն չեն հանամ, են Գևորգ Սուջանա, Մուջանա, դրա հերնումերը կուլտուրական են, ու 150,000 Արցախահայ պիտի հետ վերադառնա և անվտանգ ապրի Ստեփանակերտում, դրա մասին ձեն չկա կատեգորիկ, Թուրքին ինչքան կարեմ բերը մոտիկացնում ա, բերես կարես է ջերմուկի վերևը, հիմա գնացել ասում լավ ա, չես թե կյանքը, վայ, պիծեքն ասում են, ես ինչ լավ ենք ապրում, ընտիրա, երազը մենք, հո ձերը սխմենք, այս ենց մարդկանց հաստալինը գյուլ է, հալգելի դպրոցականներ, այս ենց բիծեքի, ճիշտ արե, քիչ արե, հիմա էլ նույնըմ Կիրանցը, 2-3 կիլոմետր էր, ամենաապահով դիրքերն էին Կիրանցում, դու արին մորմոշ, Թուրքին բերես, կայնես ես դպրոցից 40 մետր հեռավորությամբ, ասում են Կիրանցը երբեք, այսքան անվտանգ չի եղել, ու նստած ոչխարի նման լսում են, հիմա էսի ա, ոչ մի ուշ քաղաքական հատուկ էք մարդիկ, հլնում խոսում, ասում են այ բոզի տղա, եթե դու որոշել ես Միջանսկ տալ, ու դու տալու ես, ուրեմն բարի եղի դրա դիմաց էլ, բան ուզի Ադրբեջանից, չէ, չի ուզում, հավարով լրատվամիջոցները վեկալ է գրել էին, որ Իրանում դեսպանատունը կանչ, արտգործնախարարությունը կանչվել, Իրանում Հայաստանի ներողություն Ռուսաստանի դաշնության բանը, դեսպանը, և չին ասում ինչի համարա կանչվել, ասեմ, Իրանում Իրանի արտգործնախարարությունը կանչվել, Իրանում Ռուսաստանի դաշնության դեսպանը, այո, կանչվել, ինչի համարա կանչվել, Իրանը դրել է պահանջ, որ եթե նախ չենք ընդունում ոչ մի տարասկային փոփոխություն, ինչքան էլ որ Նիկոլը ցանկանում է, և եթե անգամ ֆանտաստիկայի ժանրից ընդունենք, որ Հայաստանը ճանապարհ պիտի տա Հայաստանի տարածքով Ադրբեջանին կապ հաստատել Նախիջևանին, պրոստը ճանապարհ, այդ ճանապարհը պետք է լինի ռուսական կոնտինգենտի վերահսկողության տակ, որովհետև եթե Իրանը պատրաստ է իր քթի տակ հանդուրժելու ինչ-որ մի օտար երկրա զորք, դա պիտի լինի միայն Ռուսաստանը, որովհետև 30 տարի սովետի ժամանակվանից և այլն, Իրանի, նախ ոչ թե միայն սովետի, ցարական Ռուսաստանի ժամանակվանից 200 տարուց ավել, ոնց գծվել է Գրիբայեդովի ժամանակ ռուսական կայսրության և Իրանի այն ժամանակ Պարսկաստան, Պարսկաստանի սահմանները դրանք մնացել են անփոփոխ, այսինքն ռուսն ու պարսկը ոնց պայմանավորվել են 200 տարուց ավել, այտենց կա, և եթե Պարսկաստանը հանդուրժելու է իր քթի տակ որևիցե մեկ այլ պետության զորք, դա պիտի լինի միայն Ռուսաստանը, այդ պահանջն է ասել ընկեր Պարսիկը, ոչ մի մասնավոր ընկերություն, ասում մասնավոր ընկերություն բերենք,
մասնավոր ախրանա, որ վերահսկի սահմանա, մարդ ինչ կարքի տուպո այդ բոզի տղա պիտի լինի, հենա հենա, այս ջամարձանա ինչ խրի գլոխա, դրա ախրանիկներին բետ, հաբին, շարի հայ ադրբեջանական պետական սահմանի վրա, մարդ ինչ կարքի անգրագետ տուպո այդ բոզի տղա պիտի լինի, որ սահմանասը, ասմա սահմանը թոպահի մասնավոր կամպանյա, խոսը գնում է պետական սահմանի մասին, խոսը գնում է պագրանիշնի ծառայության մասին, որ պիտի բան կանգնի պագրանիշնիք, և եթե կա որևից է մի պագրանիշնիք, որին հանդուրժելու որդեր արդեն ես հոգեկան բոզի տղեն նա դայել արես սաղին, նա դայել թե պարսիկին, թե ռուսին, թե ամերիկացուն, թե վրասիացուն են, եվրոպացիկ են, կատեգորիկ չեն ուզոր շվվեն մեր էտ, կատեգորիկ, ու ես ղախպի տղեն ոչ մի պահանջ ադրբեջանից չունի, բաց հա էնի դե ուզմա, ես ասմա մենք պահանջ չունենք, ոչ գերիներ ունենք ընդեղ, ոչ խոշտանգվողներ ունենք, ոչ 150,000 անտուն անտեր բնացած պախստական ժողովուրդ ունենք, բացարձակապես, կոխեմ սաղ, պողոտը Սերժի Միսյան, �